102 կողմ 4 դեմ 0 ձեռնպաձայների հարաբերակցությամբ այսօր 5-րդ գումարման ազգային ժողովի նախագահ ընտրվեց Հովիկ Աբրամյանը։ Մեծ պարտավորություն եմ ասում եւ ամեն ինչ անելու եմ, որ մեր թիմի, մեր կուսակցության երկրի նախագահի վստահությունը արտահարեմ։ Նա վստահեցրեց, որ Սերժ Սարգսյանի հետ համաձայնության են եկել, որ Հայաստանի Հանրապետական կուսակցության բոլոր գործարար պատգամավորները ի տարբերություն նախորդ խորհրդարանի արտաճանաչ հաճախելու են աշխատանքին։ Դա եղել է առաջին պայմանը այն բոլոր տեղնացուների հետ պայմանավորվածություն, ովքեր որ ցանկացել են դառնալ ազգային ժողովի պատգամավոր։ Այսօր հետևելով իրենց ղեկավարների հորդորներին, Հայաստանի Հանրապետական կուսակցության բազմաթիվ գործարար պատգամավորներ մնացին մինչև նիստի ավարտը։ Օգտվելով առիթից գործարար Սամվել Ալեքսանյանից փորձեցինք պարզել նրա տրամադրությունն ու ակնկալիքները նոր խորհրդարանից։ Շատ լավ։ Ի՞նչ ակնկալիքներ ունեք։ Շատ լավ։ Իդեպ 5-րդ գումարման ազգային ժողովի առաջին նիստը այսօր բոյկոտել էին հայ ազգային կոնգրեսն ու ժառանգությունը։ Ազգային ժողովում չէր նաև Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանը։ Ճիշտ աշխատանքային ծանրաբեռնվածությամբ որևէ քաղաքական ենթատես չի։ Ինչ վերաբերում է խորհրդարանում ԲՀԿ հայ ազգային կոնգրես համագործակցությանը, ապա Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավոր Վարդան Օսկանյանը վստահեցրեց. Բոլորի հետ համագործակցության մենք բաց ենք։ Այնքան ժամանակ, որ համընկնում գա քաղաքապարների ծրագրերի, մենք այդպես խտրականություն չենք տնելու։ Ազգային ժողովում այսօր նաև նոր ու հին դեմքեր կային։ Նրանց թվում էր նաև Հայաստանի Հանրապետական կուսակցության համամասնական ցուցակով պատգամավոր դարձած ազգային միաբանության նախագահ Արտաշես Գեղամյանը։ Լրագրողները այսօր նրան հիշեցրին, որ ժամանակին Սերժ Սարգսյանը նրան դատարկ դհոլ էր անվանել։ Սերժ Սարգսյանը ինձ է քննադատել, ես իրեն եմ քննադատել, բայց այսօր ի հեճուկս մեր երկրի թշնամիների մենք բարեկամություն ենք անում եւ իմ գնացքը նոր ուրեմն դուրս է գալիս մայրուղային ճանապարհ։ Նարիներիցյան Սարգիս Համբարձումյան, ԱԻՓ։ Այսօր բացի ազգային ժողովի նախագահի ընտրությունից պատգամավորները ընտրեցին նաև փոխնախագահներին։ Խորհրդարանի փոխնախագահների աթոռները զբաղեցրին Հայաստանի Հանրապետական կուսակցության պատգամավորներ Էդուարդ Շարմազանովը եւ Հերմինե Նաղդալյանը։ Անդիմադիր ուժերից խորհրդարանում ներկա էր միայն հայ հեղափոխական դաշնակցությունը, որը բոյկոտեց ինչպես ազգային ժողովի նախագահի, այնպես էլ փոխնախագահների ու մշտական հանձնաժողովների նախագահների ընտրությունները։ Այս ձևաչափով ստեղծված խորհրդարանում մասնակցել խորհրդարանի ղեկավարության կամ գործադիր օղակների ստեղծմանը բոլորովին անիմաստ է։ Ազդել իրավիճակի վրա խորհրդարանի ներսում այս պայմաններում շատ դժվար է։ Ազգային ժողովի 12 մշտական հանձնաժողովների նախագահներից 4-ը Բարգավաճ Հայաստանից, իսկ 8-ը Հայաստանի Հանրապետական կուսակցությունից ընտրվեցին։